Շրջափակման հետևանքով առաջացած հումանիտար աղետի, մարդկային բազմաթիվ իրավունքների խախտման մասին Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կազմակերպություններին ու դերակատարներին ահազանգում է ամեն օր. Արցախը Հայաստանին կապող միակ միջանցքի փակման հետևանքով արդեն 51 օր է ինքը նույնպես հայրենիք վերադառնալ չի կարողանում։ Այս ժամանակակցվածում իրականացրել ենք փաստահավաք աշխատանքներ, որոնք այսօր էլ շարունակվում են, արձանագրելով մարդու իրավունքների այն հիմնական իրավունքները, որոնք որ խախտվել են և որոնց խախտումները առաջացնում է այս հումանիտար ճգնաժամային իրավիճակը։ Այս ընթացքում 3 անգամ թարմացվել է միջանկյալ զեկույցը, որը պատրաստել և հրապարակել ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հետ և որի թարմացումը մինչև շաբաթվա վերջը նորից կիրականացվի։ Այս բոլոր զեկույցները նույնպես ուղարկվում են միջազգային իրավապաշտպան կազմակերպություններին։ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը միջազգային ատյաններում քաղաքական օրակարգ մտցնելու հարցում անգնահատելի դեր կարող է ունենալ հայկական սփյուռքը, համոզված է Ստեփանյանը։ Հունվարի 26-ից 30-ը Հայաստանի ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ասպրամ Կրպեյանի հետ Ստեփանյանը հայ-առաքելական եկեղեցու Թեհրանի թեմի թեմական խորհրդի հրավերով աշխատանքային այցով գտնվում էր Իրանի Իսլամական Հանրապետությունում։ Թեհրանի Սուրբ Սարգիս առաջնորդանիստ եկեղեցում հազարավոր իրանահայերի մասնակցությամբ տեղի ունեցած հանրահավաքին Արցախի մարդու իրավունքների պաշտպանն ընդգծել է հայությունը ոտքի է կանգնել միջազգային հանրությանն ասելու, որ անթույլատրելի է ադրբեջանական հանցավոր վարչակազմի կողմից 21-րդ դարում 120 000 մարդու կյանքը կասկածի տակ դնելը, նրանց կեսական իրավունքներից զրկելը։ Այն ուղերձները, որոնք հնչել են հանրահավաքի ժամանակ, ցույց են տալիս, որ պարսկահայերը շատ հստակ և լիովին սատարում են Արցախի ժողովրդին իր պայքարում, իր ինքնորոշման համար պայքարում և այդ բոլոր հանդիպումներից իմ ստացած տպավորությունը և մեր քննարկումների հիմնական թեման այն է, թե ինչպես պետք է, ինչպես կարող է Իրանի հայկական համայնքը աջակցել Արցախում ապրող հային։ Իրան կատարած IT շրջանակում Ստեփանյանը հանդիպել է մի շարք պաշտոնատար անձանց, հայազգի պատգամավորների հետ, ելույթ ունեցել Հայաստանն ու Արցախը տարածաշրջանային աշխարհակաղակական իրադարձությունների կիզակետում խորագրով քննարկմանը, որտեղ ներկայացրել է Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի դեմ համակարգային և հետևողականորեն իրականացվող հանցագործությունները։ Այս ընթացքում Արցախի մարդու իրավունքների պաշտպանը Բերձորի միջանցքի շրջափակման հարցը նաև Կանադայի խորհրդարանում է ներկայացրել։ Բովանդակությամբ և էությամբ կարելի է համարել աննախադեպ, որովհետև տրվել էր այդ հնարավորություն նաև Արցախի ներկայացուցիչներին, այդ նաև ինձ հանդես գալու իրավիճակը ներկայացնող ելույթով, կարծում եմ մինչև այդ քննարկումը կանադացի խորհրդարանականները այլ պատկերացում և այլ կարծիք ունեին իրավիճակի վերաբերյալ և այդ քննարկումից հետո իրենց համար իրավիճակը առավել պարզ դարձավ։ Ակնկալիքները այս և նմանատիպ այլ քննարկումներից մեծ են։ Միայն միջազգային հանրության ճնշման արդյունքում է հնարավոր Ադրբեջանին հետ պահել ցեղասպան քաղաքականությունից, ընդգծում է Ստեփանյանը։ Անիավանեսյան, Օրլատվական։